Ըստ Երեշե Հակոբյանի ննջարանի դուռը բաց է եղել, կիսա բաց է եղել։ Պետք է պարզվի, զինվորները, Վաշտի զինվորները ինչ հեռախոսներ են օգտագործել։ Զուգահեռ պետք է պարզվեր կամ պետք է պարզվի միջանձնային հարաբերությունները Վաշտի զինվորների, հրամանատարների միջև տեղի ունեցած։ Դեպքից 2 օր առաջ քրեական գործ է հարուցված եղել թմրամիջոցի հայտնաբերման հետ կապված նույն տեղում։ Բենզինը բերելու պահին 2 զինվոր դրսում է եղել։ Ստացվել են գենետիկական փորձաքննությունների եզրակացումները, դատաքիմիական փորձաքննությունների եզրակացումները և որոշ թմրաբանական փորձաքննությունների եզրակացումները։ Այո, ոչ կանոնագրքային հարաբերությունները ըստ էության դերակայել են։ Հացի կամ ջրի կամ միջանձնային հարաբերությունների հարցերը լուծվել են պանյատներով։ Կներեք, էլի, սա արդեն սրա համար ամենախիստը պետք է պատժվեն պատասխանատու անձին։ Եթե չի բացահայտվի, ուրեմն պետք է գտնել այն գլուխը, շան գլուխը, որտեղ թաղված այս չբացահայտելու պատճառները։ Ուրեմն կան մարդիկ, որոնք շահագրգիռ են այս դեպքը չբացահայտելու։